Ազգային ժողովը ընթացիկ տարվա հունվարի 18-ին որոշում է ընդունել անկախի գործառնությունների մասին, որով նախատեսվում է, որ 300 000 դրամը գերազանցող գործարքները պետք է իրականացվեն անկախի եղանակով։ Մինչև որոշման կիրառումը անցել է 6 ամիս, որքանով է հանրությունը իրազեկված որոշման մասին և ինչպես է արձագանքում։ Տեղական, բայց դե մինչև գործի շատ ժամանակ է պետք։ Այդքան զարգացած շիմեր պետությունը, որ կարա այնպես շուտ հարմարվի քարտին։ Հեռուստատեսությամբ լսալ եք, դրանից հետո հաշվապահական կենտրոնում զգուշացրալա, որ այսպիսի բան կա էլի, անկախիկ պիտի առևտուր անեք։ Մենք առաջարկալի կասալ եք, որ քարտակար առևտուր անեք, բայց ոչ մեկը մրևել հրաժարվում է։ Որոշումը մարզերի վարչական կենտրոններում գործունեություն իրականացնող կազմակերպությունների և անհատ ձեռնարկատերերի համար կգործի 2023 թվականի հուլիսի 1-ից, իսկ 2024 թվականի հուլիսից այլ բնակավայրերում գործունեություն իրականացնող կազմակերպությունների և անհատ ձեռնարկատերերի կողմից, սակայն հատկապես փոքր բնակավայրերում մարդիկ արդեն իսկ անհանգստացած են։ Գյուղում մեծ խանութ չկա, 2-3 հատ շատ քասիբ խանութ է, ժողովուրդն էլ չի փողանեն, առևտուրն էլ չի նայեն, որ ասենք լավ քնում է։ Էլի ստիպված կամ վերիշեն պիտի քնեն կամ գորիս քնեն։ Գորիսում քելու են քարտա մի օքի առևտուր անի, կարող է վերիշեն մեծ խանութում տինեն ապարատը, բրունումը չհասցնեն տինեն, դա պիտի լրիվ ապահովեն, վերահսկողություն լինի, նոր օրենքը տինեն, որ ժողովուրդը կարան օգտվեն։ Մեր գյուղում չի աշխատի, ոչ մի գյուղում էլ չի աշխատելու։ Դա հարուստ պետությունը պետք փողը շատ լինի, որ աշխատի։ Բնակչությունը մտահոգ է նաև նույն օրենքով սահմանված վճարային քարտեր ընդունող սարքերի պարտադիր կիրառման պահանջի համար, հատկապես գյուղական բնակավայրերում, որտեղ վճարային տեխնոլոգիաները զարգացած չեն։ Այս տարածքում ասենք մի հատ տերմինալ չկա, մի հատ վճարովի պյան չկա, ասենք դրանք ապահով են։ Այդքան ապահով են, որ ասենք այդ օրենքը քիչ են մեջտեղ, ասենք որ աշխատի։ Գորիս պիտի քինաս, որ թոշակը ստանաս կամ ոչ առունին անես։ Ամեն դեպքում 6-7 կիլոմետր է, ժամանակն է պահանջվում, ֆինանս է պահանջվում։ Թոշակը մեր բանը փոշի բարի չէ, ու էր կարում չի քինա փոշից ստանա, բյուրն են տանում ես։ Թոշակը ամսի 3-4-ին են չէ տալիս, մինչև 3-4-ը, 4-ը ստանում եք, են կրած հաշիմները բյուրն փակում, մոնում տարտեք կարմաց։ Մարզերում որոշման ամբողջական կիրառման համար դեռևս բավական ժամանակ կա, սակայն ինչպես այս, այնպես էլ այլ օրենսդրական փոփոխությունների հանրային իրազեկումը շարունակվում է խնդիր մնալ, չնայած չիմացությունը չի ազատում պատասխանատվությունից։ Գորիսի Մամուլի ակումբ, Ռեգիոնիկ Պլյուսի համար։